Բարի երեկ, այսօր ուրբաթ է, մայիսի 1-ը։ Մայիսի 1-ի թեմային անդրադարձանք քիչ առաջ լրատվական ձևաչափում, ինչ վերաբերում է ուրբաթին, ապա մեր մշտական հեռուստադիտողները գիտեն հարկավ, որ ամեն ուրբաթ մենք փորձում ենք մի կողմ թողնել քաղաքական, սոցիալ-տնտեսական դժվար խնդիրները եւ անդրադառնալ արվեստին, մշակութին, գրականությանը։ Այս համատեքստում վերջին շրջանի կամ կարելի ասել վերջին օրերի նկատելի իրողություններից մեկն այն է, որ բավական երկար տևական դադարից հետո Սունդուկյանի անվան ազգային ակադեմիական թատրոնն արդեն ունի գեղարվեստական ղեկավար։ Սա երկրի հարցը ծրագիրն է, ես այսօր զրուցելու եմ Սունդուկյանի անվան ազգային ակադեմիական թատրոնի գեղարվեստական ղեկավար Արմեն Էլբակյանի հետ, բարի երեկո, պարոն Էլբակյան, եւ միանգամից ասեմ շնորհավորում եմ եւ ինչ որ խորհրդանշական բան կաշխատանքի օրով շնորհավորում եմ ձեր նոր աշխատանքը։ Շնորհակալություն։ Ձեզ համար դժվար տրվեց որոշումը գնալ այս աշխատանքին, թե որևէ դերասանի, ռեժիսորի, բեմադրիչի համար շատ ցանկալի պիտի լինի, եթե չասեմ երազանք, աշխատել ազգային ակադեմիական թատրոնում, ել չեմ ասում ղեկավարել այն։ Ճիշտ ասած, բանն այն է, որ իմ առաջին քայլերը ես որպես դերասան սկսեցի Սունդուկյանի թատրոնում, որից հետո նաև որպես ռեժիսոր առաջին քայլերս Սունդուկյանի թատրոնում, այսինքն իմ կյանքի մի որոշակի շրջան կապված է Սունդուկյանի թատրոնի հետ։ Այդ կապը ոչ միայն ծեր, նաև գերդաստանային կարելի ասել։ Այո, գերդաստանային է եւ նաև իհարկե ընկերական է եւ այնտեղ աշխատել են բացի այս որ հայրիկս նաև մարդիկ, որոնց հետ ստեղծագործական շատ հետաքրքիր կյանք ենք ապրել, եւ իհարկե երբեմն այդպես մարդիկ կան, որոնք դարձնում են այդ բոլոր պատմությունները իրենց հիշողությունների դամբարանը եւ դրանով սկսում են ապրել, բայց իրականում ես շատ ավելի սթափ եմ միշտ մտածել Սունդուկյանի թատրոնի մասին, այն առումով, որ ես կարծես կարիքներ ունեի այն ամենը, ինչ որ այնտեղ կիսատ թողեցինք ժամանակին, դրա համար էլ պատճառներ կային, որոնք ինձ թվում է դրա մասին խոսել այժմ անիմաստ է շարունակելու, եւ իհարկե յուրաքանչյուր շրջան մարդու ստեղծագործական կյանքի ունենում է իր գույները եւ իր խտացրած էներգիաները, որոնք փոխանցելու համար անհրաժեշտ են հարթակներ։ Եվ այս պարագայում Սունդուկյանի թատրոնը որպես հարթակ, որպես մի վայր, որտեղ կարող եմ ասել թրծվել ու ինչ-որ եզրակացությունների եմ եկել արվեստի մասին, իհարկե ինձ հետաքրքրել է, եւ ես երբ չէի աշխատում այնտեղ, բեմադրություններ էի անում այդ թատրոնում, ոչ շատ, բայց մի քանի ստարել եմ, եւ կարծես շարունակական է ինձ համար այդ աշխատանքը։ Ես իհարկե հասկանում եմ, որ այն խիստ ծանր է լինելու եւ երկարատև, բայց ինչպես մեր վարպետներն ասում էին, թատրոնի աշխատանքը դա մանրակրկիտ, երկարատև, ամենօրյա, մանրամասն աշխատանք է, այս աշխատանքի օրվա կապակցությամբ։ Ինչքան ժամանակ է, որ այդ առանձին բեմադրությունները չհաշված, ինչքան ժամանակ է, որ Սունդուկյան թատրոնում չէիք։ Ես Սունդուկյանի թատրոնից գնացել եմ 1988 թվականին, այդ ժամանակ ես ընտրվեցի Պարոնյանի թատրոնում որպես գեղարվեստական ղեկավար, եւ այդ շենքը Պարոնյանի թատրոնի մենք հենց շենքը հանձնեցինք եւ բացումը արեցինք մեծապատիվ մուրացկաններով, որից հետո իհարկե ժամանակները փոխվեցին, կյանքը փոխվեց եւ ստեղծվեց Էդգար Էլբակյան թատրոնը, հետո այդպես Խամաճիկների թատրոնը։ Հիմա Էդգար Էլբակյան եւ Խամաճիկների թատրոնը աշխատանքը զուգահեռ լինելու, թե ուրիշ մարդիկ են անելու։ Խամաճիկների թատրոնից ես արդեն դուրս եմ եկել, Էդգար Էլբակյան թատրոնը վաղուց արդեն երիտասարդներն են խաղում այդ թատրոնում, եւ աղջիկս բեմադրություններ է անում, եւ իհարկե ես բարոյական առումով միշտ այդ թատրոնի հետ կապ ունեմ, որտեւ հիմնադիրն եմ այդ թատրոնի, բայց իրականում ես արդեն դուրս եմ եկել այդ թատրոնից։ Խամաճիկների թատրոնի աշխատանքը իր ընթացքով շարունակվում է, պրոցեսը գնում է, ես ասեմ, որ
բավական գոհ եմ նրանից, թե ինչ վիճակում է հիմա թատրոնը, դրա ապացույցն է մեր խաղացանկը եւ բավական մեծ խաղացանկը եւ նաեւ հանդիսատեսի սերը, այդ փոքրիկ եւ նույնիսկ մի քիչ ոչ այնքան բարեկարգված, որքան անհրաժեշտ կլիներ, չնայած բավականին բարեկարգված է հիմա, թատրոնը սիրում են եւ հանդիսատեսը գալիս է, եւ փոքրիկները, եւ մեծիկները, եւ տատիկներն ու պապիկները։ Կանք, բայց Սունդուկյան թատրոն որոշումը, ես հարցրեցի ինչպես ընդունեցիք դու, հիմա հարցնեմ ինչպես ընդունվեց կոլեկտիվում։ Թատրոնը բարձ օրգանիզմ է եւ ամեն մի որոշում չի, որ այսպես միանշանակ է ընդունվում, հետո ես այս պահին հիշեցի թատրոնում ընդունված այսպիսի արտահայտություն կա բեմում թակավորին ոչ թե ինքն է խաղում դերակատարը, այլ շրջապատն է խաղում, եթե թակավորը մտավ եւ շրջապատը չխաղաց, թակավորին ինքը թակա։ Հիմա չեմ ուզում, որ սա զուգահեռ լինի, հա, ասենք գեղարվեստական ղեկավարին ինչպես է խաղում շրջապատը։ Ճիշտ ասած, դե մի քանի օր է, ինչ ես արդեն գնում եմ աշխատանքի, կոլեկտիվը ինձ շատ ջերմ ընդունեց, որովհետև շատ բարեկամներ, ընկերներ եւ կոլեգաներ ունեմ այդ թատրոնում, նաեւ մարդիկ, որոնց հետ տարբեր տեսակի աշխատանքներ ենք ունեցել, թե խաղացել եմ իրենց հետ որպես դերասան բեմում եւ նաեւ իմ բեմադրություններում են նրանք խաղացել։ Համենայն դեպս մթնոլորտ է սպային խաղաղը եւ վստահ եմ, որ շատ շուտով հենց մենք լծվենք աշխատանքի եւ գնա ընթացքը, ամեն ինչ շատ ավելի պարզ կլինի, բայց վստահաբար կարող եմ ասել, որ համենայն դեպս ինչքան էլ որ բարդ է թատրոնը, դեռ ոչ մի բարդություններ չեն եղել։ Հա, այդ սկիզբը այդ առումով լավ է, իսկ կազմի հետ կապված փոփոխություններ, գիտեք, ցանկացած անպայման չի թատրոն, ցանկացած ոլորտում կարծես ղեկավարը իր թիմն է ունենում, հա, թիմից մի քիչ դուրս մնացածների մոտ դժգոհություն է առաջանում, հետո խոսակցություններ, այս ամեն ինչը խորտ չէ նաև թատրոնին։ Այս առումով ինչ ստարտային վիճակներ եւ ինչ հետագայում ինչ ընթաց կարող է լինել։ Ճիշտ ասած, ես վաղը պիտի ամբողջ կոլեկտիվի հետ հանդիպեմ, ես հանդիպել եմ որոշ ընկերների հետ, նաև նրանց հետ, ում այդ պահին կանչեցին եւ ինձ ներկայացրեցին, որից հետո իհարկե ամբողջ խմբի համարյա մեծ մասի հետ ստեղծագործական, որովհետեւ հենց այդ օրերին Մուսալեռան 40 օրը ներկայացում էին խաղում եւ ես ես որպես ռեժիսոր այդ ներկայացման պարտավոր էի ներկա լինել, ես միշտ ներկայ եմ լինում բոլոր այդ տեսակ ներկայացումների, որոնք ուրիշ թատրոններում բեմադրել են, որովհետեւ աշխատանքը շարունակվում է, աշխատանքը երբեք կանգ չի առնում եւ այդպես ասած բոլորի հետ հանդիպել են, բայց այսպես իրար հետ հրապարակավ զրույց դեռ չենք ունեցել եւ զրույցը վաղն է տեղի ունենալու, այսինքն հիմա ես գաղտնիքներ եմ բացահայտելու, բայց դրան գաղտնիքներ չեն, որովհետեւ հետեւյալն է իմ մտածողությունը, որ դե թատրոնը ընդհանրապես իմ կարծիքով մաղի նման մի բան է, այսպես մաղվում է ամեն ինչ եւ պետք է չի մաղել, որովհետեւ ինքը իրեն մաղվում է եւ իհարկե Մարգարիտը, ինչպես Շիրազն էր ասում, ջրի երեսին է մնում, իսկ մնացածը մաղվում գնում է եւ մաղում են նրանք իրենց, ովքեր ավելի շատ իրենց փառքն են որոնում թատրոնում, տեսեք մենք անընդհատ աշխատանք բառն ենք կրկնում, ես հիշում եմ մենք գնացել ենք հյուրախաղերի Ուկրաինա եւ Խորեն Ամրամյանը խաղում էր Կորիոլանը եւ մեր կողքին Կիևի հայտնի դերասաններից մեկն էր կանգնած կուլիսներում, ժողովրդական, ՍՍՄ ժողովրդական արտիստ, հայրիկիս այդ կուլիսներում նայում էին, թե ինչպես է Խորեն Ամրամյանը խաղում Կորիոլան, եւ հանկարծ ես էլ սպասում էի մուտքիս, բայց դե լսում էի ինչ են խոսում, որովհետեւ բավական ժամանակ կար միջև բեմ մտնելը, ասեց «Как хорошо работает»։ Չեմ ես մտ ընդունված է ասել, որ խաղում են։ Այո, թատրոնը խաղ է, խաղում են, բայց աշխատանք լուրջ աշխատանք է, եւ այդ աշխատանքը շատ ավելի կարեւոր է, քան փառքը, որովհետեւ աշխատանքի դեպքում է փառքը հայտնվում։ Այսինքն հայտնի խոսքը, հա, սիրիր թատրոնը քո մեջ եւ ոչ քեզ։ Մի սիրիր քեզ թատրոնում, այլ սիրիր թատրոնը քո մեջ։ Եվ ճիշտ ասած, ուրեմն նրանք, ովքեր իրենց փառքն են որոնում, միշտ էլ իրենք իրենց մաղում են։ Եվ նաեւ մաղում են նրանց հանդիսատեսը, սկսում է չսիրել, հարասեր մարդկանց չեն սիրում։
Հիմա ճիշտ ասած խումբը կոմպլեկտավորելու կարիք միշտ ունենում է, որովհետև թատրոնը միշտ մահվում է եւ գալիս է մի տարիք, որ արդեն շատ տաղանդավոր մարդիկ չեն կարող ոչ Ռոմեո խաղալ, ոչ Ջուլիետ։ Հիմա ես չեմ ասում, թե հենց վաղնել Ռոմեո ու Ջուլիետը պիտի բեմադրեն ու խաղան, բայց խումբը պիտի կոմպլեկտավորվի եւ միշտ պիտի թարմ պահվի, որ ժարգերակը խմբի և երիտասարդներով էլ պիտի համալրվի, բայց դա էլ չի նշանակում, թե պիտի բոլորին ջնջենք և երիտասարդներին համադրենք։ Ինչ վերաբերում է ձեր հարցի երկրորդ մասին, որ այո, իհարկե ռեժիսորները բերում են իրենց հետ իրենց դերասաններին, ես էստեղ ուզում եմ այսպեսի մի բան ասել, որ այստեղ գեղագիտական հարցեր կան, թե ինչ այդ գեղագիտության մեջ կամ այդ մտածողության մեջ արդյոք կարող են աշխատել այս կամ այն դերասանները, և իմ պարագայում ասեմ, որ շատերը կան, որ այդ մտածողության մեջ կարող են ու կաշխատեն, և մենք կգտնենք ընդհանուր եզրեր, որպեսզի ինչ-որ համախոհներ դառնանք հանում այն ամենի, ինչը պիտի բեմը հարթակ բարձրացնենք։ Իսկ ընդհանրապես ասեմ, իհարկե շատ ավելի հեշտ է մոտ մարդկանց, քո ուսանողներին և բոլոր նրանց, ովքեր քեզ ծափահարում են, բերել թատրոն, նույնիսկ պարզել չի, թե որքանով են նրանք, ասենք, այդ գեղագիտության մեջ, այլ ավելի կարևոր է, թե որքանով են քեզ սիրում ու խոնարհվում քո առաջ, բայց դա թայֆայաբազություն է, ամենայն դեպս այդպիսի բաներով չենք զբաղվելու, անելու ենք, փորձելու ենք գտնել այն գեղագիտական միջոցները, որով պիտի ներկայանանք և շարունակենք մեր աշխատանքը, և ովքեր կգան դրա հետևից, հենց նրանք էլ ուրեմն կլինեն այդ մարդիկ։ Որպես գերարվեստական ղեկավար, այս պահին ձեր առաջին քայլերը կամ ընդհանուր առմամբ առաջնահերթությունները թատրոնի հետ կապված։ Ճիշտ ասած, ես այս պարագայում արդեն քանի որ գեղարվեստական ղեկավարն եմ թատրոնի, ավելի շատ զբաղվում եմ գեղարվեստական հարցերով, խմբի հենց կոմպլեկտավորման հարցերով և խաղացանկային քաղաքականությամբ, որովհետև ի վերջո իմ կարծիքով, եթե մենք ուզում ենք այս աշխարհին ներկայանալի լինել, ապա մենք պիտի ներկայանալի լինենք մեր ազգային մտածողությամբ, մեր ազգային թատրոնով, և մեծամասնությամբ նաև մեր ազգային գրականությամբ, տեսեք, հատուկ գրականություն եմ ասում, որովհետև մի քիչ մեր ազգային դրամատուրգիան ունի պրոբլեմներ, թե դասականը և թե ժամանակակիցը, նաև անպայման կանենք ժամանակակից պիեսի մրցույթ և կփորձենք ինչ-որ նոր անուններ ու նոր հարցեր բարձրացնել, նաև նրանց հետ, ովքեր գործում են, որտև կան գործող շատ լավ գրողներ, այս պահին չեմ ուզում թվարկել, նաև նրանց հետ կունենանք բանակցություններ և առաջարկություններ, որպեսզի մեր ժամանակի թարգմանը լինի ներկայացումը, որովհետև ի վերջո մենք անթատ ասում ենք թատրոն, ճիշտ է, թատրոնում ամենակարևոր դեմքը դա դերասանն է, և վերջապես պիտի մարդիկ հասկանան, որ թատրոնում ամենակարևոր մարդը դա այն մարդն է, որ բեմահարթակում մերկացնում է իր հոգին ու սիրտը և բացում հանդիսատեսի առջև, բայց դրա հետևում պիտի լինի բարձր դրամատուրգիական հենք և ամուր գրականություն։ Խաղացանկային քաղաքականությունը ամենակարևորն է իհարկե ձեր առաջիկա քայլերի մեջ, ինչ չափանիշներով է այդ ամեն ինչը կազմավորվելու, ռեպերտուարը ինչպես է ձևավորվելու, ոչ վաղանցյալում կամ արդեն վաղանցյալում խորհրդային ժամանակներում այդ ամեն ինչը կարծես կարգավորված էր, կային որոշակի գաղափարական կաղապարներ, և այդ գաղափարական կաղապարների մեջ տեղավորվում էին, ասենք, պիեսներ տվյալ ժամանակի կուսակցական կաղապարախոսությունը առաջ մղող, պիտի լիներ ազգային դրամատուրգիա, դասական և ժամանակակից, պիտի լիներ ռուսական անպայման, պիտի լիներ համաշխարհային դրամատուրգիայի որևէ այսպես մեծ ծավալ գործ,
չգիտեմ Շեքսպիրի եւ այլն, եւ պիտի լիներ, ասենք, այն ժամանակ ընդունված տերմին կար կասային ներկայացում։ Մոտավորապես ամեն մի թատրոնի խաղացանկը այս շրջանակներում էր, հա? Այո։ Շրջանակեցվում։ Հիմա այդ շրջանակները չկան, որոնք են առաջնահերթությունները, ինչ սկզբունքով են ընտրվելու։ Որտեղից այդ շրջանակները չկան, բայց այդ ճանապարհները համարյա միշտ մնում են նույնը հիմա։ Ինչու, որովհետև դե կապեր կան, տարբեր տեսակ բաներ կան։ Այո, նաև պիեսներ են հարկավոր, որոնք պիտի ունենան հանդիսատեսային հաջողություն։ Բայց ես մի առիթով այն ժամանակ երիտասարդ էի, ասեցի, հիմա նոր էլ հիշեցի այդ խոսքը, որ արվեստը դա կոնսերվայի բանկա չի, հայերեն ոնց է դրան ասում։ Ինչ որ ասեցի կա։ Որ այդ վերցնես այդ կոնսերվան, ասենք շպրոտը, ուտես, դու ուտելուց հետո գցես դեն ու մոռանաս, թե ինչ ես կերես, որ մենակ տղա ճամը կարող ամենա։ Այսինքն, իհարկե ժամանակին եղել են Սունդուկյանի թատրոնում ներկայացումներ, որոնք հանդիսատեսային շատ մեծ հաջողություն են ունեցել, ասենք Հարսնացուն հյուսիսից կամ Աշխարհ նաև շուրր է եկել կամ Ղազարը գնում է պատերազմ, հիմա նրանց մեջ կային ներկայացումներ, այո, չէ, դա Սունդուկյանի թատրոնում չէ, չէ, Պարոնյանի թատրոնում, բայց դրանց մեջ ոչ բոլորն են եղել թողիզներ, են բարձրաճաշակ, կային, որ մի բան էլ չէին, հիմա չարժի դրա մասին խոսեմ, այսինքն մի քիչ սազական չէր թատրոնի համար, ասենք այդ որակի հումորն ու կամ այդ տեսակ կերպերը, շփման, բայց հիմա անցած գնացած բանը, իհարկե պիտի լինեն այդ բոլոր բաները, բայց մի բան հաստատ է, որ Շեքսպիրն է ասում, որովհետև եթե ասենք, եթե ոչ ոք թատրոնի մասին գիրք չգրեր, բայց Շեքսպիրը Համլետը գրեր, արդեն թատրոնի մասին գիրք կլիներ գրած, մասնագիտության մասին, եւ Համլետում կան այդ բաները, եւ նա ասում է, որ յուրաքանչյուր այդ հանդիպումը դերասանի եւ Համլետ դերասանների եւ Համլետի միջեւ, որտեղ մենք տեսնենք, որ Շեքսպիրը Համլետի միջոցով կարծես տրակտատ է գրել այն մասին, թե ինչպիսին պիտի լինի ժամանակակից, և եթե տարօրինակ չի, ռեալիստական թատրոնը, եթե տարօրինակ չի հնչում, ոչ ասենք ռոմանտիկ թատրոնը, այդ բարձր վերամբարձ ձայներով և ձայնարկումներով ու պաթոսով, այո, և այդտեղ ինքը մի տողով պատասխանը տալիս է այդ բանի, ասելով, որ պետք է ճիշտ թարգմանը լինել, պետք է ճիշտ թարգմանը լինես քո ժամանակի։ Այսինքն պետք է հասկանաս, թե որն է ժամանակի պահանջը, թե այսօր ինչ է անհրաժեշտ փոխանցել հանդիսատեսին, կամ հումորի միջոցով, կամ լրջության միջոցով, ինչ խնդիրներ պիտի փոխանցես նրան, որպեսզի մտնես նրա հետ իրական շփման մեջ, որովհետև ի վերջո որն է թատրոնի հիմնական ֆունկցիան։ Հիմնական ֆունկցիան թատրոնի դա հանդիսատեսի հետ շփման մեջ մտնելն է, շփման, և այսինքն այդ շփումը պիտի տեղի ունենա, այդ դիալոգը հանդիսատես և ներկայացում տեղի պիտի ունենա։ Եվ ես ավելացնեմ, այդ շփման միջոցով հանդիսատեսի այստեղի և այստեղի վրա ազդել։ Ես արդեն ուզում եմ ասել, այստեղի վրա, այստեղի վրա, այստեղի վրա, և իհարկե տարբեր կերպերով, մի կատակի միջոցով, լրջության միջոցով, թատրոնը օգնում է մարդկանց ազատագրվել իրեն շուրջը տիրող քաոսից, այսինքն ի վերջո մարդկությունը ամբողջ աշխարհում այդպես միջով քաոսի մեջ ապրում, ինչի կարողանում այդ հավերժական հարցերի պատասխանը գտնել, թե ինչու է ապրում, որն է ապրելու նպատակը, և ինչպես պիտի ապրի, որպեսզի ապրվի, և այդ պատասխանները ամենա կոնկրետ և ամենա ռյալ կենթանի շփման միջոցով տալիս է թատրոնը, գեղարվեստական միջոցները։ Դե ասենք ճառասողներն էլ կարող են ասել, բայց թատրոնն էլ իր գեղարվեստական միջոցներով է դա անում, և հենց դա է պատճառը, որ անդադար ասում են, որ թատրոնը մեռել է, մեռել է, մեռնում է, մեռել է, բայց բարեբախտաբար չի մեռնում, երբեք էլ չի մեռնելու, տեսեք, որ կինոն անգամ սկսեց մեռնել, ես հիմա այս բայվիկները, եթե ցույց չտան ու դեռ շուշուտ չնկարեն ամերիկացիները, այդ կինոն շատ շուտ կպրծնի, հիմա այսպես ինչ-որ մարդկանց ներհայացողական վիճակից հանելու համար սենց սարսափելի բաներ են անում, կրակում են անտադիր իրար վրա բաներ, բայց թատրոնը չի մեռնի, որովհետև
ինքը կենթանի շփման մեջ է մտնում մարտարացի հետ, որը հենց այդ պահին, այն պահին, երբ որ ինքը տնից դուրս է եկել, թատրոն սկսվել է, որ ինքը սա սապրվում է կամ փոքապը կապում է կամ տիկնոջ հետ միասին դուրս է գալիս ու գալիս թատրոն, այդ պահից սկսվում է թատրոն։ Բայց որ խոսում ենք ժամանակի մասին, հա, Շեքսպիրի մասին խոսելուց ժամանակի մասին խոսեցինք, ժամանակի պահանջի, թատրոնը այն ժամանակներից մինչև այսօր իր դասական ավանդական ձևերի մեջ եւ գեղարվեստական միջոցներով համընթաց է գնում այսօրվա ժամանակին, այս արագընթաց տեմպին, թե որոշակի վերանայումների կարիք կա։ Անպայման հետ է մնում, որովհետեւ ժամանակը շատ արագ է թռչում, շատ արագ, վկա այդ բջային հեռախոսները։ Ժամանակը շատ արագ է թռչում։ Եվ եթե մենք փորձենք ընկնել ժամանակի հետևից, ապա մենք կգործենք իմ կարծիքով ամենամեծ սխալը, որովհետև թատրոնը ոչ թե ժամանակը ասելով ես նկատի ունեմ շոշափում մեր ժամանակի այս բանը, արագության ստեղծած բաները, արդյունքները, այլ թատրոնը շոշափում է այն հավերժականը, որ մեզ ի վերջո տրված է, դրանք բարոյական չափանիշներն են, այն բարոյական չափանիշները, որ մեզ ի վերջո տրված է, այդ 10 պատվիրանը, եւ այդ դրա շուրջ է բարձրանում զրույցը, իսկ այդ բարոյական չափանիշները Հավիտյանս Հավիտենից անփոփոխ են բոլոր ժամանակներում, պարզապես հենց այն է ճիշտ թարգմանը լինել ժամանակի, թե ասենք նույնիսկ եթե որևէ դասական մի գործ ես վերցնում, թե ինչպես պիտի անես, որպեսզի այն առնչվի քո ժամանակի հոգսերի ու ցավերի հետ։ Այդ առումով համաձայն եմ, նույնիսկ այդ դասական գործը պիտի առնչվի, այսինքն դասակ, եթե դասականը ուրեմն նաև մեր ժամանակների, բայց միևնույն է կամ բաներ, որ ինքս ավելի շատ վերաբերում է արտահայտչամիջոցներին, դերասանական, թատրոնի ներկայացման ֆորմաներին, ձևաչափերին, այդ ամեն ինչի, տեսեք, պաթոսից էին խոսում այն ժամանակներից, եկած, ասենք այդ ռոմանտիկ պաթոսային թատրոնի ժամանակներն անցավ, ժամանակի հետ համարվեց թատրոնը եկավ ավելի պահան։ Հիմա ժամանակներն էլի առաջ են գնում, թատրոնը ինչ-որ փնտրում։ Գիտեք ինչ ուրան բան, բաները, որ հիմա դուք միան շատ վտանգավոր տեղ եք ինձ ուզում տանեք, այդ զրույցը շատ երկար կթերի, բայց ես կփորձեմ առաջ պատասխանել այդ հարցին, որովհետև դրա պատասխանները կան, մարդիկ գրել են դրա մասին, ասենք Մեցեն Պիտեր Բրուկը ունի մի ամբողջ գիրք մեռած ու անկենթան և կենթանի թատրոնի մասին, և թատրոնը ինչպես և մարդը պիտի լինի կենթանի օրգանիզմ, և ինչպես և մարդը նա մի օր պիտի մեռնի, այդ տեսակ, ասենք, արվեստը մեռնում է, մի նոր տեսակի արվեստ է ծնվում, և այդպես անընդհատ, և իհարկե ժամանակը, ինչպես և դուք ասեցիք շատ ճիշտ, թելադրում է և խաղարկման, և չեմ մոտեցման, և տեմպի, և էներգիայի, և դինամիկայի, և նաև տեխնիկայի, այո, բաներ, հիմա մեր ժամանակներում դա, և ասեմ նաև իհարկե, որ թատրոնը այն ժամ բան չի, դա ծախսերի հետ կապված բան է նաև, որպեսզի կարողանաս նաև դրա հետևից ընկնել ու հասնել, բայց ամեն դեպքում դա այդպես է, և դրա կարիքները կան, երբեմն մեկ էլ տեսնում ես, ասենք այդպես ստացվեց, որ եկավ հասամ ինչ-որ մի բանի, ինչ-որ մի թատրոն, այդ նույնը ռեալիստական ոճի բան, հետո հանկարծ հայտնվեց մի բոլորին ուրիշ մարդ, ու այդ ամեն ինչը ինչ-որ ստեղծվել էր, տարավ հետ գցեց նորից դեպի այն նախորդ գեղագիտությունը, դե իմ դեպքում լինում է, ես որ ես անհատների հետ, ես որ ես հարցերը տալիս եմ, եսպես հա, դու որ ասիք ինձ վտանգավոր տեղ եք տանում, ես հիմնական նպատակս այն էր փորձելու պարզել, թե ինչպիսի Սունդուկյան թատրոն ենք մենք տեսնելու առաջիկայում, մեր իմացած այն տարիների թատրոնը ավանդական դասական ձևերի մեջ, թե որոշակի արդեն ժամանակի պահանջները հաշվի առնելով նոր ձևեր, նոր մոտեցումներ, նոր ձևաչափեր։ Հիմա թատրոնը կոլեկտիվ ստեղծագործություն է, ֆուտբոլի թիմի նման մի քիչ բան է, և պատկերացնենք, որ եթե հանկարծ հայտնվեր մեր հավաքականի բանը, մարզիչ նու ասեր Վահվանից բրազիլացիների կամ ասենք գերմանացիների, շատ ծիծաղելի կլիներ,
Ամենդպս պիտի չեմ կարող հիմա խոստանալ, թե որքանով դա նոր կլինի, բայց եթե ինձ համար նոր ու հին չկա, ինձ համար կա մի հասկացողություն միայն, եթե սխալվում եմ, թե կանաչոր մարդիկ, որ նորերն ու հները գիտեն, թող փորձեն անել, ինձ համար ամենակարևորն այն է, որ այն լինի վարակիչ, հուզիչ և համոզիչ։ Հիմա պիտի փորձենք լինել վարակիչ, հուզիչ և համոզիչ, պիտի փորձենք խմբով լծվել աշխատանքի և թե ինչ կստացվի, դա մի օրվա գործ չի, համենայն դեպս այս ընթացքով ենք գնալու։ Հիմա արդեն ստանձնել եք պարտականությունները, պարտավորությունները և առաջիկայում նոր բեմադրություններ, թե ես ինչ կան գիտեմ շենքի հետ կապված խնդիրներ կան։ Հիմա շենքի հետ կապված և ուրախալի նորություններ կան, որովհետև պիտի վերակառուցվի ամբողջ բեմը, դահլիճը, նաև պիտի համապատասխանացվի դահլիճը ժամանակակից պահանջներին, որպեսզի նաև այդ ժամանակակից ինչ-որ հարցերն են լուծվեն և լույսային և բան, մի քիչ պիտի նաև փոքրացվի դահլիճը, որովհետև ժամանակին, երբ որ այդ դահլիճը սարքվել էր, շատ բաներ հաշվի չէին առնվել։ Դե սովետական միջան ժամանակ այդ մեծ ծավալային, այո, ուղղակի գիգանտոմանիայի հետևանքով ստեղծված բեմը ափի մեջ չէր, որոշ բաներ, կտորներ, ասենք բեմ վրա չէր երևում և այլ, ակուստիկայի խնդիրներ ուներ դահլիճը, որովհետև մի քանի անգամ տարբեր տեսակի մարդիկ շինարարություն անելով սխալ շինարարություն էին արել և ակուստիկայի համար նախատեսնված այդ բաները, որ հատուկ սարքված էին, որպեսզի ձայնը չկորչեր բեմից և այն այդ բոլորը քանդել էին ու չէին կարողացել վերականգնել։ Հիմա վստահ եմ, որ այդ կազմակերպությունը, ես ճիշտ ասած դեռ չեմ ծանոթացել, թե ինչպես թի լինի, միայն ընդհանուր տեղեկություններ ունեմ, նաև մշակույթի նախարարության և նախարարն է ինձ ասել, թե ինչ է լինելու, ես մանրամասն դեռ չգիտեմ, բայց կարծեմ նույն կազմակերպությունն է, որը վերանորոգել է մեր ազգային օպերան, և վստահաբար կարող եմ ասել, այդ մեկ արդեն վստահաբար, որ ազգային օպերան հիանալի վերականգնված է, հրաշալի բեմահարթակ է, հիանալի ժամանակակից տեխնիկայով, եթե դա վերջին ճիչը չի, ապա շատ մնացած ճիչերին չի զիջում։ Եվ այդ ժամանակահատվածը կօգտագործվի փաստորեն թատրոնը աշխատելու է, խաղացանկը իր ընթացքով կգնա, և այդ ժամանակահատվածում կորոշենք, թե բացման համար ինչպիսի ներկայացումներ կանենք, և նաև կգնա այս աշխատանքները, խաղացանկը, խաղացանկում նոր ներկայացումներ ստեղծելու, երիտասարդ ռեժիսորների հետ աշխատանք է տարվելու, որպեսզի հնարավորություն, մի մարդ չի կարող մենալ ոչինչ անել, որպեսզի մի ընդհանուր գեղագիտական մտածողության գանք, համաձայնության, թե ինչպիսի ազգային հատկապես խաղացանք պիտի ստեղծենք, որովհետև ազգային պիտի լինի իր ձևով ազգային, բովանդակությամբ համամարդկային։ Ձեզ հաջողություն։ Շնորհակալ եմ։ Այսքանը, սա երկրի հարցը ծրագիրն էր, ես այսօր զրուցում էի Սունդուկյանի անվան ազգային ակադեմիական թատրոնի գեղարվեստական ղեկավար Արմեն Էլբակյանի հետ։ Լավ մնացեք։